Դուք բողոքում եք, որ քիմիական ինստիտուտի տարածքում ցանկանում են բնակելի շենք կառուցել, կխնդրեմ ընդհանուր ներկայացնեք, խնդիրը որն է, դա ինչ վտանգներ է պարունակում։ Այ, ասենք այնտեղից, որ 2007 թվականին անօրինաբար, եթե ես չեմ ասում, քննչական կոմիտեի հաստատությունները կան, հենց հիմա եթե պետք է ցույց տամ, անօրինաբար օտարվում է ջրավազանի տարածքի ինստիտուտից, որը մասնավոր սեփականություն է դառնում, եւ այդ ժամանակվանից սկսած մի 10-15 հատ տերապոխում, որոնք ուզում են դբնակելի սարքեն։ Պայքարը ցույցի տալի, բայց այսօրվա դրությամբ ամսի 21-ի հայտարարության մեջ, որը կառավարության խորհրդակցությունից հետո եղել, ոչ մի խոսք չի եղել, որ այնտեղ ինստիտուտի հարց կա։ Նախոսացվել է, որ նախքին ջրավազանը, այնտեղ կողքը պատմամշակութային միա ջրանց կա, այդ հարցը պետք է լուծվի։ Եվ այսօրվա մեր ակցիայի իմաստը եւ պատճառն այն է, որ չի լսվել, չի բազմակողմանի քննվել, թե ինստիտուտը ինչ ռիսկերի է ենթարկվելու նման որոշումից հետո, որովհետև ոչ գիտական ցանկացած կառույցի եւ ինստիտուտի նույն տեղում լինելը անհամատեղելի է։ Ինչ վտանգներ է պարունակում, կարող եք ավելի մանրամասն։ Մանրամասնեմ, եթե ընդ մի հատ բնակելի շենք առնում, ամեն դեպքում մենք մեր գիտահատական ինստիտուտը եւ ունենք արտանետումներ։ Օտաբան, ասենց, եւ վաղը միսօր բնակիչը որ բողոքեց, ինստիտուտն են փակելու, թե այդ բնակելին են նորից հետ քանդելու։ Այդ հարցի պատասխանը որ կարող են տալ, թող տա։ Այդ մեկ։ Մյուսն էլ նման տիպի ենթակառուցվածքներով ինստիտուտ Հայաստան իրան չի կարող այսօր թույլ տալ կառուցել։ Եվ այս անգին կառույցը պարզապես վերացման եզրին է կանգնելու այն պահին, երբ որ հանկարծ այնտեղ ոչ գիտական մի շինարարություն սկսվի։ Մյուս պահը, եթե շինարարություն սկսվի, այնտեղ մենք ունենք շատ զգայուն սարքեր, որոնցից վերջինը գնվել է 2019 թվականին 600,000 եվրոյով, եւ ընդհանուր սարքերի գինը կերազանցում է 1 միլիոն եվրոն, եւ այդ սարքերը ցանկացած տիպի շինարարության ժամանակ պարզապես կվնասվեն։ Դա խելամտության եւ ասենց ասած օբյեկտիվ որոշումներ կայացնելու ասենց եզրն է պետք գտնել այդ ամեն ինչում, ու պետքա բոլոր դեպքերում բացառել որևիցե կառուցապատում, պետքա հետ վերադարձնել այդ ջրավազանը։ Նշեմ, որ 2007 թվականին, երբ որ սեփականատերը հայտնվել, պարզապես այդ ջրավազանի ելքի եւ մուտքի այդ շլյուզ կոչվածները բետոնապատվել են, եւ ինստիտուտի անվտանգության մակարդակը, ասենց ասած, դրանից դուժել է։ Ո՞վ է կառուցապատողը, դուք տեղեկություններ ունեք։ Կառուցապատողի իրականում, որ ասենց ասենք, կառուցապատողի հետ մենք խնդիր չենք կարող ունենալ, մեր խնդիրը այն է, որ կառավարությունը հստակ դիրքորոշում ունենա, չթույլատրի այնտեղ կառուցապատող։ Արդեն օտարվել է տարածքը կառուցապատողին։ Ինչպես։ Տարածք արդեն օտարվել է կառուցապատողին։ Ես ասեցի 2007 թվականից ապօրինաբար դա օտարվել է, ու դրանից հետո մի 10 տերա փոխվել, նե բանկենտերը եւ այլն հանել նորից վաճառել, ասենց, ու հիմա այս վերջի գնորդը ըստ օրենքի համարվում է բարեխիղճ գնորդ։ Դա էլ է խնդիր մեր համար, որովհետև հա բարեխիղճ է, բայց դա ապօրինության հետևանք է, դա էլ է պետք քննել, դա էլ է պետք մինչև վերջ լուծել այդ հարցը։ Հանրային լսումներ եղել է ինստիտուտի աշխատակիցների, ներկայացուցիչների մասնակցությամբ, թե ոչ։ Այսինքն քննարկվել է արդյոք կարելի այդտեղ շենք կառուցել, թե ոչ։ Միշտ կարծիքը հարցվել է, մենք արդեն մոտավորապես երկու, ասենց ասած, պապկա բան ունենք, հարց ու պատասխան, որ ոչ մի դեպքում մեր ինստիտուտի ոչ մի անձնակազմ, ոչ մի տնօրեն համաձայն չի եղել ընդեվորից է կառույց լինելու հետ։ Հիմա արդեն կա ինչ-որ process, թե process չկա, խնդիրն այն է, որ 21-ին վարչապետի պաշտոնակատարը հանձնարարական էր տվել, որ 10 օրյա ժամկետում այդ խնդիրը էս ամսի 21-ին 10 օրյա ժամկետում խնդիրը լուծել, այնտեղ ինչ է, հայտարարությունում նշվում ազատության պողոտայի սկզբնամասում գտնվող ջրավազանը, որի կողքին հա դեպի պատմամշակութային մի հատ ջրագիծ անցնում, մոռանալով, որ դա ինստիտուտի հենց տարածքն է եւ ինստիտուտի սրտում է, պատկերացեք, տարածքին եթե ճանոթ չեք, 5
մասնաշենքի հենց մեջտեղում է։ Ու դա մեծ խնդիրների է վերելու, ասում եմ, վաղը միսոր ինստիտուտի ապագան ավտանգվելու, բացի այդ, առանց ջրավազանի ինստիտուտի անվտանգության աշճանը նորից, ասեմ, դա անվտանգային միկրոկլիմայի էկոլոգիական մեծ խնդիրներ է լուծում, որովհետև ամեն դեպքում գիտահետազոտական են, բայց քիչ քանակների մենք արտանետումներ ունենք, նենց չի, արտադրության մեզ, ու այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել, պետք է նորմալ վերլուծել, որովհետև վնասվելու է իսկականից շատ անգին մի հատ կառույց Հայաստանի համար։ Ես նկատեցի, որ դուք էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանի հետ էիք հարցը քննարկում, ինչ ընդհանուր հայտարարի եկաք։ Պարոն Քերոբյան, մենք փոխանցեցինք նամակ, որտեղ նշված էր, որ խնդիրները կետ առ կետ, ինչ ռիսկեր կան, ինչ ամեն ինչ, ինչ որ ես տեղ նշեցի, դեմ ավելի մանրամասն։ Պարոն Քերոբյանը խոստվեց, որ կքննարկի, որովհետև ըստ իրա, իրանք մինչև այս պահը այդ տեսանկյունից խնդրին ծանոթ չէին։